Այսօր Մեծ Պահքի առաջին օրն է, այն տևելու է 48 օր, բուն բարեկենդանից մինչև Սուրբ Հարության, Զատկի տոնի նախորեն։ Եթե հաշվենք այսօրվանից մինչև Ղազարոսի Հարությանը նախորդող ուրբաթ օրը, ապա կազմում է շուրջ 40 օր, որից հետո Ղազարոսի Հարության տոնից հետո գալիս է ծաղկազարդը և սկսվում է արդեն ավագ շաբաթը, և իր լրումին է հասնում մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսի հրաշափառ Հարության տոնի օրը։ Եթե նկատեք, եկեղեցու վարակույրը արդեն փակ է, որ խորհրդանշում է, որ երկինքն էլ այսուհետ փակ է և ապաշխարության շրջանը եկեղեցում։ Պահքի նպատակը սննդի միջոցով մարմինը տկարացնելն է, որպեսի հոգին զորանա։ Սա մարդու կատարելագործման ճանապարհն է, որը կատարվում է պահքի միջոցով։ Կապանի հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանա Հեբոյանն ասում է, որ պետք է կամքը զորացնել, հրաժարվելով վատ սովորություններից։ Եկեղեցու տոնացույցի մեջ մենք ունենք ցուցումներ, որտեղից իմանում ենք, որ ընդհանրապես տարվա ընթացքում ունենք օրապահեր, այսինքն որոնք լինում են չորեքշաբթի օրբաթ օրերին, և դրա հետ մեկտեղ կա նաև շաբաթապահք, և յուրաքանչյուր շաբաթապահքից առաջ լինում է բարեկենդան։ Մեծ պահքից առաջ բարեկենդանը անվանվում է բուն բարեկենդան, որովհետև և պահոս շրջանն է մեծ, և բուն տոնը որպես այդպիսին մեզ քրիստոնյաներիս համար դա Հարության խորհուրդն է, և սա լավ մեզ համար ևս մեկ անգամ առիթ է անդրադարձ կատարելու մեր ապրած կյանքին։ Պահքը ինքը ուղղորդվում է նաև կերակուրների տեսակով, և պահքի ընթացքում օգտագործում ենք զուտ բուսական ծագման կերակուրներ, անտեսելով կենդանական ծագման կերակուրները։ Մեծ պահքի ամեն կիրակին իր անունն ունի։ Մեծ պահքի կիրակիները յուրաքանչյուրը ունի իր անվանումը և խորհուրդը։ Առաջիկայում կլինի արտաքսման կիրակի, որից հետո անառակի կիրակի, տնտեսի կիրակի, անիրավ դատավորի կիրակի, գարեսյան կիրակի, որից հետո արդեն կլինի ծաղկազարդը և Հարության տոնը։ Մեր օրերում ոմանք պահեցողության շրջանն օգտագործում են տարբեր նպատակներով, առանց մեկ քայլ անգամ մոտենալու պահքի բուն նշանակությանն ու խորհրդին։ Իր խորքում պահքը ուտել չուտելու խնդիր չէ, այլ շատ ավելի խորն է և ունի նպատակ, թեև այսօր ոմանց մոտ պահոս շրջանը դիտում է նաև որպես նիհարելու գործոն, և շատ-շատերը կարծես թե դիետա են պաշտպանում, սակայն իր խորքում պահքը ունի հոգևոր կարևորություն, հոգևոր բնույթ, նպատակն է վերանայել սեփական կյանքը, շրջանը ինքնա քննումի, զղջումի և աղոթքի, որովհետև պահոս շրջանը պետք է ուղեկցվի աղոթքով և նաև բարեգործությամբ, և այս շրջանում է, որ մենք առավել քան երբևէ պետք է Աստվածաշունչ մատյանն ընթերցենք, աղոթենք, մտածենք, և այդ ամենը հետ մեկտեղ նաև կարողանանք ուղել մեր վարքը, որովհետև ապաշխարությունը դա առաջին հերթին դա մեր մտածելակերպի, մտքի, հոգու, սրտի ուղորդումն է առաստված, որքանով ենք մենք կարողանում մեր կյանքն ապրել Աստծո հետ, և բացի դրանից արդյոք որպես քրիստոնյա մենք կարողանում ենք ճիշտ կառավարել կամ կառուցել մեր ընթացքը կամ կյանքը։ Հոգևոր հայրն ասում է, որ այդ օրերին կարևորը ոչ այնքան սննդակարգին, այլ հոգու մաքրագործմանը հետևելն է։ Պողոս Առաքյալն ասում է, թող ուտողը չուտողին չմեղադրի, և սա զուտ մեր ազատ կանք նաև ինչ-որ նաև մենք ենք ընտրում, հա, որպես քրիստոնյա ցանկալի է, որպեսի բոլորս էլ մեծ պահքը պահենք, սակայն կան հանգամանքներ, որոնց ընթացքում ցանկալի չէ, որպեսի պահք պահեն, օրինակ հղի կանայք, նրանք, ովքեր որոշակի հիվանդություններ ունեն և բժշկից ցուցում ունեն, որպեսի իրենց դիետային հետևեն և օգտագործեն այնպիսի կերակուրներ, որոնք ասենք հարիս չեն պահքի ընթացքում օգտագործել, այսինքն հանգամանքների բերումով մարդիկ, գիտեք, սա աստիճանական բնույթակրում, հետո ինքը անհատը, անձը պետք է նաև
կարողանա պատրաստված լինել, կարողանա ճիշտ ընկալել պայել, եթե խոսքը գնում է զուտ կերակուրներին։ Իսկ հոգևոր առումով կարծում եմ, որ մեզ որևէ մեկը չի խանգարում շատ ավելի ներողամիտ գտնվել, չստել, շատ ավելի ազնիվ լինել, որտեղ մենք այսօր թեև քրիստոնյա ենք համարվում, մեզ համարում, բայց դեռևս շատ անելիքներ ունենք իսկապես գիտակցական առումով լինելու քրիստոնյա։ Իսկ քրիստոնեությունը, ինչպես ասում են, հավատքը, դա մեր մաշկի գույնն է, եւ քրիստոնեությունը դալով գաղափարախոսություն չէ, այլ դա կյանք է։ Որքանով ենք մենք օրվա ընթացքում հիշում Աստծո անունը, հաց ուտելուց, քնելուց, առավոտյան արթնանալիս արդյոք աղոթում ենք, արդյոք Սուրբ Գիրքը բացում ենք եւ ընթերցում ենք, փորձում ենք Աստծո հասկանալ վերջապես օրվա խորհուրդը, ընթացքը, որովհետև մարդ ապրում է ոչ միայն հացով, ինչպես ասում է Քրիստոսով, այլ Աստծո խոսքով։ Եվ ամեն անգամ հայ մեր աղոթքի մեջ մենք խնդրում ենք Աստծոս մեզ տալ մեր հանապազորիա հացը, հանապազորիա հացի պես նաև Աստծո խոսքն է, որ մեզ պետք է ճաշակել։ Եվ այս ամենի հետ մեկտեղ նաև հավատքը կամ խոսքը, Աստծո խոսքը մեզ պետք է ոչ թե զարմացնելու որևէ մեկին, այլ ընդհակառակը ուղղվելու, ճանաչելու իմաստություն և խրատը իմանալու համար հանճարի խոսքերը, ինչպես առակած գրքում է ասվում, որը առաջին հայերեն նախադասությունն է, որ թարգմանվեց մեր Սուրբ Մեսրոպ Մաշտոց վարդապետի կամ ուսուցչի կողմից։ Այսքանը, ի վերջո, բուն նպատակը այստեղ ուտել-չուտելու մեջ չէ։ Եվ հետո Քրիստոս ասում է, թե փարիսեցիների և մաքսադպիների նման կեղծավոր մի եղեք, որոնք մարդկանց աչքի առջև տրտմեսնում են իրենց երեսը և երևում որպես պահ պահեցողներ, այլ երբ պահք եք պահում, լվացեք ձեր երեսը և օծվեք անգամ, այսինքն ուզում ասել, որ սա ներքին իրողություն է առաջին հերթին, ոչ թե ցուցադրական իտես ժողովրդի մարդկանց, հա։ Եվ բացի դրանից եկեղեցու հայրերն ասում են, որ ոչ թե մենք ենք պահքին պահում, այլ պահքն է, որ մեզ պահում և պահպանում է։ Եվ սա մի լավագույն առիթ է նաև, որպեսզի մենք կարողանանք բժշկվել։ Սա մեր հոգևոր բժշկության համար է կատարվում, թե մեր ֆիզիկական բնությունը, մեր մարմինը, որ Աստծո տաճար և բնակարան է, թե մեր հոգին, որ Աստծուց ենք մենք ստացել, որը պիտի բնակվի մեր մեջ, ասում է, և Աստծո հոգին կբնակվի ձեր մեջ, և դուք եք այդ տաճարը Աստծո։ Այս տարի Սուրբ Հարության տոնը ապրիլի 16-ին է։ Զատիկը այս տարի կլինի ապրիլի 16-ին, և ապրիլի 15-ի երեկոյան, ինչպես միշտ, երեկոյին կկատարվի ճրագալույսի պատարակ, որից հետո ապրիլի 16-ին կլինի նաև հավության պատարակ, կիրակի օրը։ Մեծ պահքը հնարավորություն է տալիս խնամելու հոգին, այն ինքնամաքրումի, ինքնաքննության, սեփական անձն ու գործը գնահատելու, ինչպես նաև քրիստոնյայի համար հոգևոր զարթոնքի հնարավորություն է։